Առողջ առավոտ սիրելի հեռուստադիտող, մենք դարձյալ եթերում ենք, որպեսզի ձեր առավոտը դարձնենք առողջ մտքերով, առողջ տրամաբանությամբ եւ իհարկե փորձենք ձեզ ներկայացնել տեղեկատվություն մեր քաղաքում, մեր հարևանությամբ գտնվող մի շարք հետաքրքիր կազմակերպությունների մասին։ Տվյալ դեպքում մենք, ինչպես գիտեք, շարք ենք անում Երևանի քաղաքապետարանի առողջապահության վարչության ենթակայությամբ գործող առողջության կենտրոնների եւ բժշկական կենտրոնների մասին, իսկ այսօր հերթը Երևանի Քանաքեռ-Զեյթուն առողջության կենտրոնինն է, ինչի կապակցությամբ հյուրընկալել եմ նույն կենտրոնի տնօրենի տեղակալ բուժական հարցերի գծով բժիշկ եւ պարոն Էդգար Խլղացյանին։ Առողջ առավոտ, բժիշկ Խլղացյան։ Առողջ առավոտ։ Հուսամ լավ եք։ Եկեք այսօր առողջության կենտրոնի քրոնիկոնից, պատմական քրոնիկոնից սկսենք եւ ներկայացրեք ինչ ճանապարհ է անցել։ Շատ լավ։ Ուրեմն մեր պոլիկլինիկան շահագործման է հանձնվել նախորդ տարի 1968 թվականին։ Նախ եւ առաջ պոլիկլինիկան եղել է մանկական, ինքը եղել է թիվ 2 մանկական ռեգիոնալ պոլիկլինիկա, որը սպասարկել է Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանը, մինչ օրս սպասարկում է այդ վարչական շրջանը։ Այնուհետև 2001 թվականին քաղաքապետի որոշումով միաձուլվել են երկու պոլիկլինիկաներ, թիվ 16 պոլիկլինիկան, որ սպասարկում են միայն մեծահասակների, միավորվել է թիվ 2-ի հետ ու անվանումը մնացել է թիվ 16 պոլիկլինիկա։ Այնուհետև վերջի ժամանակներում ռեբրենդինգի շնորհիվ ավականու որոշմամբ կարծեմ 23 թվականի արդեն վերանվանվել է Քանաքեռ-Զեյթուն առողջության կենտրոն, հենց բուն նշмарելով վարչական շրջանի բնակչությանը, այդպես։ Եթե ես չեմ սխալվում, մենք մի դասարանից ենք։ Մենք երկուսը անցել ենք բուժհաստատությունների կառավարում մագիստրոսական ծրագիրը, այսպես հետաքրքիր հումորային գնանք, հա, եւ ըստ էության հասակակիցներ ենք, դրա համար մի քիչ ավելի թեթև խոսենք։ Եկեք այսօր մի քիչ բիզնես վարչարության լեզուն շատ օգտագործենք։ Ինչ ուժեղ եւ թույլ կողմեր ունի առողջության կենտրոնը։ Ուժեղ կողմերը ինձ թվում է տարածաշրջանում լինելով համ մեծահասակների, համ մանկական սպասարկող առողջության կենտրոն, ես հատուկ նշում եմ առողջության կենտրոն, որպեսզի ձեր վերը նշված բիզնես վարչարությունը ստեղ համ հումորով օգտագործենք, համ որպես ի գործ, sense ասած, մարտահրավերը հետեւյալն է, մասնավորի հետ ամենաշատը, դա մեր ինձ թվում է թույլ կողմերից է դեռևս, որովհետև հաշվի առնելով շենքային պայմանները, որ ես նշեցի 68 թվականից է շահագործման հանձնվել, մինչ այսօր եղել են թեթև կոսմետիկ ինչ-որ վերանորոգումներ, բայց հիմնովին կապիտալ, որ վերանորոգվի շենքը, այդպիսի բան չի եղել, եւ մեր ազգաբնակչությունը ասենց էսթետիկ ինչ-որ տեսք հաղորդելու համար, ստանալու համար բուժ կենտրոնից նախընտրում է մասնավորը, բայց հաշվի առնելով, որ մասնավորը ունի իր տենդենսը զարգանալու, մենք մի քիչ այդ մասով կաղում ենք, բայց դա ժամանակի հարց է։ Ուզում եմ առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել առողջապահության վարչությանը, իդեմս վարչության պետի պարոն Կարապետյանի, քաղաքապետին, փոխքաղաքապետին, որ մեր պոլիկլինիկան ներառվել է առաջիկա վերանորոգման ծրագրի մեջ, դա շատ կարելի ասել կփոխի լիովին առողջության կենտրոնի թե տեսքը, թե մնացած ամեն ինչը, այսպես։ Եվ կուժեղացնի։ Այսինքն դա եթե գնանք էլի սվոտ վերլուծության լեզվով խոսենք, դա առաջիկա հնարավորությունների մեջ է։ Մենք սենց ասած տարանջատել ենք մեր նպատակները, մեր գաղափարները կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ, հիմնական են, որ երկարաժամկետ եւ միջնաժամկետ մասով կլինի դա շենքի հիմնովին վերանորոգումը, ըստ այդմ արդեն կաբինետների հագեցվածությունը եւ այլն, արդեն լրիվ ուրիշ առողջության կենտրոն, հենց բուն առողջության կենտրոն որպես հանդես կգանք, ոչ թե որպես պոլիկլինիկա։ Բնականաբար, գիտեք, դաշտը մրցակցային բավականին հետաքրքիր է եւ այդ էրգոնոմիկ պայմանները իսկապես շատ կարեւոր են։ Եթե դու ինչքան էլ որ պատրաստված լինես, պրոֆեսիոնալ լինես, սա քեզ խանգարում է։ Եվ կա նաեւ հակառակը, երբ շատ լավ պայմաններ են, բայց ցավոք սրտի երբեմն տեսնում ենք, որ դժգոհություններ կան, դա առաջին հերթին վերաբերում է մասնավոր որոշ կլինիկաներին, բնականաբար սա էլ կա մեդալի հակառակ։ Ամենակարևորը առողջ այդ մրցակցությունն է, որը որ
Ու չեմ ուզում անունները շեշտել, բայց կան մասնավոր ընկերություններ, որ այդ առողջ մրցակցությունը չեն պահում, դա տեսակի մտածողության հարց է, գիտեք, մենք առողջ մրցակցություն ինչպես եմ ես պատկերացնում, դուք ինչ-որ մի բան արեցիք, ես ավելի լավն եմ փորձում անել։ Դուք նայում եք, ոգևորվում եք, ասում եք, չէ, ես սրան պետք է հաղթեմ, դուք ավելի լավն եք անում, այսպես ընդհանուր եւ համակարգն է դրանից զարգանում եւ բնականաբար շահառուներն են ավելի Կարող եմ օրինակ բերել բնակչության կցագրված բնակիչների թվով, մոտ 36,000 կցագրված բնակչություն ունենք, դա համարվում է միջին պոլիկլինիկայի, միջին չափսի պոլիկլինիկա, որից սկզբից ես ասացի, որ թիվ 2 մանկականները ակցենտը դրված է, ասենց ասած, մանկական մանուկների որքան է բնակչությունը մանկահասակ։ Մանկականը 36 ընդհանուր, որից 19,000 մոտավոր մանկական, այսինքն ձեր դեպքում մանկականը դոմինանտ է։ Այո, մեր դեպքում դոմինանտ է, շուրջ 17,000 արդեն մեծահասակների, ստեղ պետք է նշեմ հստակ, որ հարևանությամբ գործում է Կարեն Եսայանի պոլիկլինիկան, մի քանի մետրերի տարբերությամբ կարելի ասել, որ սպասարկում միայն 18 եւ բարձր բնակչության։ Այս դեպքում մեր մրցակցությունը, ասենց ասած, մրցակցություն չի, որովհետեւ մեր գործընկեր կազմակերպությունն է։ Հասկանալի է, կան այսպիսի սպეციფიկաներ, որոնք հետաքրքիր է բացահայտել ինձ համար։ Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանի պետական համայնքային պոլիկլինիկան, որ սպասարկում է, դա միայն մերն է։ Եթե խոսում ենք համայնքային պետական նշանակության հիմնարկի մասին, որ սպասարկում է Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանը։ Շատ լավ։ Ես կուզեի, որ մենք մի փոքր խոսենք թիմի ներսում ձևավորված հարաբերություններից։ Նախ ինչպիսի մեծության անձնակազմ ունեք։ Մեծությունը շուրջ 150 աշխատող ունենք, ու ինքը բավականին մեր կոլեկտիվը շատ լավն է։ Անկեղծանամ, շատ լավն է, շատ պացիենտակենտրոն մոտեցում ունի մեր պոլիկլինիկայի աշխատակազմը, լինի դա բուժքույր, լինի դա բժիշկ, մենք այդ դեպքում խնդիր չենք ունենում։ Անկամ եթե մեր հասարակության մեջ կա այդ բողոքող ինչ-որ մի բանից, ուրեմն հարցերը շուտ լուծվում են, ասենց ասած։ Հագեցվածությունը ինչպիսին է այնուամենայնիվ սարք-սարքավորումներով։ Հագեցվածությունը ունենք նորագույն ռենտգեն սարք, որ ստացել ենք 21 թվականին, բավականին լավն է։ Ունենք ուլտրաձայնային հետազոտության սարք, էխոկարդիոգրաֆիա են կատարում, նաև կանանց կոնսուլտացիայի մասով ունենք կոլպոսկոպիա, կատեգե հետազոտություն, դա այս դեպքում վճարովի է։ Նաև ուզում եմ նշել, որ վերջերս մոտ 2 ամիս առաջ ներդրել ենք դուպլեքս հետազոտությունը, որը ներկայումս էլի վճարովի է։ Ազգաբնակչությունը երևի օրական մոտ 5-6 հոգի օրական ունենում ենք դուպլեքս հետազոտության։ Կովիդից հետո մի քիչ գիտեք ինչ վիճակ է, հոդերի հետ կապված եւ այլն, այդ բուժական մասով շատ բան չանեմ։ Ձեզնից բացի ուրիշ տեղակալ կա։ Մեզնից բացի իհարկե կա ուրիշ տեղակալ, ներկայումս գտնվում անաշխատ ունակության մեջ, ես փոխարինում եմ նրան։ Ինչ հիմնական ռազմավարական նպատակներ ունեք այդ փայլուն մտքի համար ես շնորհավորում եմ ձեզ, որ ընդգրկված եք ցանկում վերանորոգվող առողջության կենտրոնների։ Այնուհանդերձ դուք ինչ ռազմավարական կարևոր ուղղություններ ունեք, մի պահ պատկերացնենք, որ արդեն վերանորոգվել եք, ինչ ծառայություններ եք ուզում ներդնել։ Ճիշտն ասած ուզում ենք ներդնենք ցերեկային ստացիոնար ծառայությունը, որը մեր հասարակության մեջ շատ, ասենց ասած, տհաճ պայմաններում, չվախենամ այդ բառից, տհաճ պայմաններում է իրագործվում, տան պայմաններում, որ եկեք ասենք, որ այդքան տհաճ չի, իրենց համար իրենց տունը հաճելի է, բայց սանիտարահիգիենիկ եւ տեխնիկական հագեցվածության մասով շատ վտանգավոր է իրականում։ Իհարկե։ Հիմա մեր ազգաբնակչությունը կասես երկու բժիշկներս ինչ են խոսում 1000 տարի մենք տանը սիստեմա ենք ստացել, բայց դա ճիշտ չէ։ Դա ճիշտ չէ, դա փորձանքը մի անգամ է պատահում, ինչպես որ բոտուլինոտոքսինով թունավորումը եւ նմանատիպ տնային ինչ որ գործունեություններ, ալերգիկ ռեակցիաներից առողջության կենտրոնի հենց բուն ռազմավարությունը եւ ասենց ասած կարիքը դա առողջության առաջնային պահպանումն է, այսինքն կանխարգելումն է հետագա բարդ հիվանդություններից, հիվանդության զարգացումներից, որ այդ դեպքում մարդ պետքա մոտենա առողջության կենտրոն եւ հիվանդանոցի բեռը, այսպես ասած, քչացնի։ Այո։
Բժիշկ Խլղացյան, ես կուզեի, որ մենք շարունակելով խոսել բիզնես վարչարության լեզվով, հիշենք այն խոսույթը, որ ասում են ուժեղացրու ուժեղ կողմերը։ Որքան հասկացած էր ուժեղ կողմը մանկաբուժությունն է եւ մանկական։ Մենք մոտ ունենք 16 մանկաբույժ եւ 8 թերապևտ, այո։ Մի փոքր ներկայացրեք։ Մանկաբույժ 16 եւ նեղ մասնագետներով՝ քիթկոկորտականջաբան, ակնաբան, ներզատաբան, անգամ նյարդաբան, անգամ մանկական տուբերկուլոզի կաբինետ մենք ունենք։ Մեր սպեկտրը մանկականի վրա է, բայց մեր թերապևտները 8 հոգի են, բոլոր 8 հոգին է ոչ մի խնդիր չեն ունենում այդ 17000 բնակչությանը սպասարկելուց, տենց տարբերությամբ։ Իմունիզացիայի մասին կարող ենք խոսել, ձեզ մոտ ավանդույթները պետք է որ ավելի հստակ դրված լինեն՝ ի տարբերություն շատերի, եթե մանկական պոլիկլինիկա է եղել։ Մանկական պոլիկլինիկա լինելով կարող եմ ասել, որ տարի ու կեսվա մեջ, որ ես գտնվում եմ այդտեղ այս պաշտոնին, կարող եմ հստակ ասել, որ ունենք ընդգրկվածության 96 եւ ավել տոկոս։ Տենդենսը նենց է, մեր նպատակը ռազմավարությունը նենց է, որ պետք է շատացնենք, հասցնենք, չասեմ 100, բայց 99%-ի։ Պարոն Խլղացյան, շարունակենք մի քիչ վարչարությունից խոսենք։ Անձնակազմի ներսում ինչ տեսակի խնդիրներ են առաջանում, որոնք պահանջում են ձեր որպես բուժգծով փոխտնօրենի միջամտություն։ Անձնակազմում, եթե լինում են ինչ-որ խնդիրներ, մենք մաքսիմալ ասում ենք եկեք խոսանք, մենք բոլորովս կլինի իմ ներկայությամբ, կլինի տնօրենի ներկայությամբ, բայց որպես այդպեսին ես ասեմ խնդիրներ շատ չեն լինում։ Իհարկե, ցանկացած հիմնարկում լինում են խնդիրներ, բայց մենք մաքսիմալ մեր շատ ընկերական, շատ լավ կոլեկտիվ է։ Ես այդ մասով չեմ կարող ասել, որ ինչ-որ խնդիրների բախվել ենք, շատ լուրջ խնդիրների չենք բախվել։ Լավ, եկեք հիմա մի փոքր անդրադառնանք սպասվող հաճելի ապագային։ Ձեր անձնակազմը որքանով է ընդգրկված ապագա նախագծերի, այդ թվում է նորոգման աշխատանքների մասով եւ ինչքանով է տեղեկացված, ինչքանով են սպասում, ինչքանով են պատրաստական, խորհուրդներ են տալիս, իդեաներ են բերում նոր ծառայությունների եւ ինչքանով է դա լսվում եւ ընդունվում։ Կոլեկտիվը շատ լավ տրամադրությամբ սպասում է վերանորոգմանը, շատ թեպետ օր չի լինում, երբ չգան չհարցեն, իսկ երբ է մեր վերանորոգումը սկսվում։ Ու ամեն մի բժիշկ, ամեն մի միջին բուժաշխատող, անգամ կրտսեր բուժաշխատող գալիս հարցնում է, երբ ոնց, այս կաբինետը սենց անենք, այս կաբինետը ձևափոխենք, նոր ծառայություններ, ամեն մեկը իր մտքով, գաղափարով գալիս է կիսվում է, օր առաջ սպասում են վերանորոգմանը եւ մեր տեսլականը, մեր նպատակները իրագործվելու են հենց այդ ժամանակահատվածում, վերանորոգումից հետո, ամենագլխավոր նպատակները։ Ես շատ տարիներ առաջ եմ եղել այդ պոլիկլինիկայում, այսպես եթե չեմ սխալվում ուսանողական տարիներին հպանցիկ անցել եմ, եթե ասում եք շատ բան չի փոխվել, ուրախ կլինեմ տեսնել այդ փոփոխությունները եւ կարծում եմ, որ իսկ ազգաբնակչությունը տեղեկացված է, որ նման բան սպասվում է։ Ոմանք գիտեն, իհարկե, ոմանք գիտեն, անգամ նենց բնակիչներ գիտեն, որ ընկերական մթնոլորտի մեջ են, այսինքն ընկերական հարաբերությունների մեջ են բժիշկների, բուժքույրների հետ, ու կիսվում են, սպասում են, շատ մեծ եռանդով, այսպես ասած։ Դե օգտվելով առիթից ես ձեր թույլտվությամբ Քանաքեր Զեյթուն առողջության կենտրոնում կցագրված սիրելի քաղաքացիներ, ձեզ լավ բան է սպասում, որովհետև նախատեսված ծրագրով այս առողջության կենտրոնը իսկապես ընդգրկված է վերանորոգվող, հիմնանորոգվող կառույցների ցանկում, որը որ շատ կարևոր է եւ կարծում եմ դրանից միայն քաղաքացին է շահում։ Հետո գիտեք, ամեն դեպքում մենք մեր քաղաքը երբ որ սիրում ենք, ամեն անկյունը ծանոթ է, իսկ մեծահասակները եւ ընդհանրապես մարդիկ սիրում են միշտ այդ կոմֆորտը, օգտվում են այն խանութներից, որտեղ գիտեն, որ ցուցափեղկին ինչ է դրված, տեղը հարմար է, շուտ են կողմնորոշում, չէ, քայլում են այն փողոցները, որը իրենց ծանոթ է։ Այդպիսի սովորույթի ուժ կա, հետեւաբար կարծում եմ այնուամենայնիվ բարոյահոգեբանական կապ կա առողջության կենտրոնի հետ, պոլիկլինիկան։ Նամանավանդ մեծահասակների շրջանում, որ սովորել են այդ շենք հայցելելուց, այո, ինչքան էլ ձեզ քննադատեն, բողոքեն, միևնույն է գալիս են։ Ինչքան էլ քննադատեն, բողոքեն, կապված են այդ շենքի հետ։ Դե ասում եմ, մի բաներ ասեցինք, դուք էլ ինչ եք պատմում, սարքել չէ։ Հետաքրքիր է։ Իսկ հերթերի կառավարման մասով ինչ ունեք։ Ներդրվել է ուրեմն շուրջ 3.5 տարի հերթերի կառավարման համակարգ, որը որ պացիենտներին թույլ է տալիս առանց
հերթ սպասարկի առանց հերթի, այսինքն միջանցքներում առանց, չգիտեմ, կռիվների, առանց ինչ-որ այդպիսի բաների գալ եւ իր թերապևտի մոտ ստանալ իր համապատասխան բուժօգնությունը։ Կլինի դա զանգով, կլինի դա առմետ բջջային հավելվածով կամ ուղղակի ռեգիստրատուրայում գալ մոտենալով եւ գրանցվելով։ Կուզեիք որպես բժիշկ աշխատել Քանաքեր Զեյթուն առողջության կենտրոնում։ Իհարկե կուզեի։ Քանաքեր Զեյթուն առողջության կենտրոնում աշխատող բժիշկ Խլղացյանը, փոխտնօրեն պարոն Խլղացյանին ինչ խորհուրդներ կտար։ Մաքսիմալ արագացնել վերանորոգումը։ Երևի ես ամենաշատը խոսում եմ վերանորոգման մասին, բայց դա շատ կարևոր է, որ մենք մրցունակ լինենք մասնավորների հետ։ Մեր պացիենտներին մենք շատ սիրում ենք, հարգում ենք, փոխադարձա դա այդ ամեն ինչը, մենք ուզում ենք տալ իրենց որակյալ բուժօգնություն։ Մենք փայլուն վարորդ ենք, սպորտային լավ մեքենա ենք ուզում, որ դուրս գանք մրցուղի եւ կարողանանք մեր շատ գաղտնիքներ չբացեմ, շատ նպատակներ կա վերանորոգումից հետո։ Ես կարծում եմ, որ հնարավորություն կլինի ինչ-որ ֆորմատով դրանք լուսաբանել, որովհետեւ անձամբ ես ամեն անգամ շատ մեծ հուզմունքով եւ հաճույքով եմ լսում, որ մեր քաղաքում բարեփոխումներ են լինում։ Մեր երկրում ընդհանրապես։ Այո, եւ դա տեսանելի են այդ բարեփոխումները։ Իսկապես տեսանելի են եւ բնականաբար մեզնից հասնում է, որ մենք դա տեսնենք եւ բարձրաձայնենք որպես առողջապահության կազմակերպիչներ, որպես ուրեմն բժիշկներ եւ ընդհանրապես որպես հայ մարդիկ եւ քաղաքացիներ։ Դուք Քանաքեր Զեյթուն առողջության կենտրոնի հիմնական շահառուներին ներքին եւ արտաքին, այսինքն անձնակազմին եւ պացիենտներին ինչ ուղերձներ ունեք որպես բավականին բարձր պաշտոններ։ Ուղերձներ որպես այդպեսին կլինի, որ քիչ քննադատվենք, ասենց ասած, որովհետեւ չենք վախենում քննադատությունից։ Չենք վախենում քննադատությունից, ուղղակի մեր ազգին բնորոշ է դա։ Եթե մի բան իրեն սրտով չի, ուրեմն պետք է բողոքել։ Պետք է բողոքել, պետք է գալ ինձ մոտ, պետք է գալ տնօրենի մոտ եւ այդպես շարունակ։ Ուղղակի պետք է համբերատար սպասել կամ այս դեպքում, չգիտեմ, դարձյալ տեխնիկական խնդիրներին է վերաբերում, թե սպասարկման որակ փոխհարաբերություն։ Տեխնիկական խնդիրներին է, որովհետեւ առմետ համակարգը շատ շուտ ներդրված համակարգ չի եւ ամեն ինչը պետք է սկզբից միշտ էլ դժվար է նոր ինչ-որ բանին սովորելը։ Միշտ ցանկացած նոր բան իր հերթին բերում է դժվարություններ, բարդություններ եւ այլն։ Այդպես։ Շատ լավ, բայց չեք կարծում, որ բողոքելը նաեւ առողջ մրցակցության ձևերից մեկն է։ Ես առողջ չբողոքելու մասին չեմ ասում։ Այսինքն կատաստրոֆիզացված կան ամեն ինչուն քննադատող, դե կարծում եմ, որ ամենուր կան այդպիսի քաղաքացիներ, ես կարծում եմ, որ ինքնին ենթադրենք սպասարկող քաղաքացիներն են նման մարդկանց այդքան լավ չեն ընդունում եւ լավ չեն վերաբերվում, հատկապես եթե դու ասում ես մի աղբյուրից եթե ջուր ես խմում, մի պղտորիր այդ աղբյուրի ջուրը, եթե հատկապես հետո նորից գալու ես եւ նորից խմելու ես, հատկապես այս դեպքում, դե ես դժվարանում եմ ասել, որ դա ազգային առանձնահատկություն է, բայց մենթալիտետում ունենք նմանատիպ բաներ, թե չէ առողջ քննադատությանը մենք բոլորս պատրաստ ենք, առողջ մրցակցությանը պատրաստ ենք։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր եթերաժամանակը եւ առողջ առավոտի այս հաղորդման շրջանակները շատ արագ դրան, ես անձամբ այսօր չզգացի հաճելի զրուցակից եք դուք եւ իմ կողմից որպես բժիշկ, որպես գործընկեր մաղթում եմ ձեզ ամենալավը, անձամբ եւ ձեզ եւ ձեր ղեկավար մյուս ընկերներին, գործընկերներին եւ իհարկե անձնակազմին, բժիշկներին, բուժքույրերին, մայրապետերին, բոլոր նրանց, ովքեր տեխնաջան աշխատում են, բոլոր նրանց հատկապես ովքեր երկար տարիներ նվիրված են եղել այդ կառույցին, այդ շենքին եւ Աստված որ նրանք տեսնեն այդ կառույցի վերածնունդը, այսպես ասած, այո։ Դե սիրելի հեռուստադիտող, մենք կարող ենք բացասական նոտաներ ունենալ մեր քննարկումների ժամանակ, բայց դրանք բացառապես կոնստրուկտիվ են եւ օբյեկտիվ, հետեւաբար ես առաջարկում եմ, որ մեր տրամադրությունը բարձր պահենք, որտեղ այն ամենը, ինչ մենք անում ենք այստեղ, այս տաղավարից ուղղված է մեր առողջության, իսկ առողջության մեջ բացասականը տեղ չունի եւ չի կարող ունենալ։ Խնայեք, խնամեք ձեր ընտանիքի անդամներին, հատկապես երեխաներին, այսօր շատ խոսեցինք երեխաների մասին, իսկ մենք կհանդիպենք վաղն առավոտյան։